Sireli Havadatsyal Jogovut. Ankamı yevs hokevol tsntsutyam yegatsenk astutso duna timaborelu hamar manuk Hisusin ընձայումը տաճար և մասնագից դառնալու միածին որդվույն Աստուծո երկրավոր մարդկության այս կարևոր դրվագին։ Եկեղեցին մարդկային սովորական կազմակերպությունը կամ հաստատությունը չէ, որ կհիշե իր անցյալի պատմությունը։ Այլ խոսքով, ձեզին արարողության Սուրբերու և Քրիստոսի երկրավոր առաքելության առնչված թեպքերը, երբ մենք կնշենք արարողություններու ճամփով, միայն անցյալը չէ, որ կհիշենք, և ես կուզեմ այս մեկը կարևորությամբ շեշտել, այլ մասնագից կդառնանք Քրիստոսի առաքելության։ Եկեղեցին Քրիստոսի մարմինն է, խորհրդական մարմինը, և հետևաբար յուրաքանչյուր թեպ Քրիստոսի առաքելության առնչված ժողովրդի կյանքի մեջ եկեղեցվո ճամփով կդառնա ներկայություն, և այսպես, երբ մենք կնշենք Քրիստոսի ծնունդը, անցյալին չենք նայիր միայն, այլ այսօր Քրիստոս գծնի իր եկեղեցվո ճամփով, երբ մենք պատրաստ ենք ընդունելու Քրիստոս որպես փրկիչ աշխարհին, և Քրիստոս հորդանանքերի մեջ կմագրդվի, մենք է որ կմագրդվինք Քրիստոսով։ Երբ Քրիստոս այլակերպության ներկը բարձրանա, մենք է որ կոչված ենք Քրիստոսի հետ այլակերպության ներկը բարձրանալ։ Երբ Քրիստոս կհանածվի, կչարչարվի, կխաչվի, մենք է որ որպես Քրիստոսի հետևելու կոչում ունեցող անձեր կոչված ենք Քրիստոսի նման և Քրիստոսով, հալածվելու, դարաբելու, խաչվելու, թաղվելու։ Եվ այսպես կարելի է շարունակել նշելով այն թեպքերը Քրիստոսի կյանքին, որոնք եկեղեցվո կյանքի մեջ կենդանի ներկայություն կդառնան և մեզ կհրավիրեն ոչ միայն դիտելու, այլ մասնագից դառնալու, և հոսք կգայանա ճշմարիտ քրիստոնյա ըլլալու։ Մեր կոչումը, մեր հավատքը քրիստոնյան մասնագից կդառնա Քրիստոսին եկեղեցվո ճամփով շարունակվո առաքելության։ Եվ հետևաբար այսօր եկեղեցին մեզ կհրավիրե մանավանդ մեր սիրելի ծնողները, մեր մանուկները մեր քրկի մեջ արած ըսպյուրս աշխարհի, քալու Աստուծո տունը եկեղեցին, և մեր մանուկները ընձայելու Աստուծով։ Ավետարանիչը, երբ այս թրվակը կպատմե
երկու կարևոր գետեր հատուկ կերպով գտնկծեն։ Եվ այսօր ես կուզեմ, որ այդ գետերը մեր բոլորի մտքերում ու մանավան կյանքի մեջ միշտ մնան շեշտված։ Առաջին մանուկը գսե Աստուծո տաճարին կընծայվի։ Ծնողները Հիսուս մանուկը դարին տաճարը։ Տաճարը եւ պայգան հասկացողությամբ, ինչպես այսօր եկեղեցին քրիստոնյական հասկացողությամբ քարեղեն շենք չէ, Աստուծո մագարանն է։ Եվ Աստուծո ընծայեցին մանուկ Հիսուսը։ Մանուկ Հիսուսը Աստուծո որդին էր։ Պետք չուներ Աստուծո ընծայվելու, պետք չուներ մկրտվելու, պետք չուներ խաչվելու, այս բոլորը առավ Քրիստոս մեզի համար, մարդու փրկության համար, որպես իր կյանքին օրինակով ցույց տա մարդ ըլլալու ճշմարիտ ճամփան, որպեսզի Աստուծո հերացած մարդը, անարակ որդի դարձած մարդը վերադարձնե իր հոր։ Ահա վասիկ այսօր, սիրելի ծնողներ, Քրիստոս իր կյանքի օրինակով պատկամ գուդամ մեր բոլորին սելով ծեր մանուկները, ծեր զավակները ինձի բերեք, Աստուծո ընծայեցեք, Աստված մեր հայրն է։ Եվ մենք Աստուծո որդեգիր զավակները Քրիստոսի արյամբ, մեր տեղը, մեր տունը եկեղեցին է։ Աշխարհի մեջ մեր կյանքին առջև բացված շատ տուներ կան, բանոցներ կան, այդ բոլորը ոչինչ կարժեն Աստուծո դան թիմաց։ Աստուծո տունն է մեր ճշմարիտ տունը, մեր կյանքը հավիտենականության ճանապարհ տանող այս տունն է եկեղեցին, սիրելի ծնողներ, ձեր զավակները բերեք եկեղեցին, Աստուծո ընծայեցեք, Աստուծո օրհնությամբ լեցվի։ Եվ ես մեր յուրաքանչյուրին տունը, մեր ընտանիքը պետք է վերածվի Աստուծո տան, Աստվածային ընտանիքին։ Եկեղեցին առած մեր շնորհքները, մեր օրհնությունները դանելով մեր տան, որպեսզի այդ տունը իրավես Աստուծո ներկայությամբ սրբանա, սուրբ է մեզի համար տունը, այլ խոսքով ընտանիքը։ Ընտանիքը միայն այն վայրը չէ, ուր զույգը այր և գին միասին ապրին, ոչ, սուրբ է ընտանիքը։ Եվ մենք այս գիտակցությամբ ընտանիք պիտի կազմենք, մեր զավակները պիտի մեծնենք, Աստուծո օրհնությունը պետք է հայ ընտանիքի մեջ դառնա դիրապետող։ Եվ ամեն տեսակ նոր ժամանակներում մոլություններ, որոնք կանթեն հայ ընտանիքի սրբությունը, մենք պետք է թադավարդենք, և հայ ընտանիքը հերու պահենք։ Այնպիսի երևույթներ է, այնպիսի կենցաղագերբեր է, որոնք հայ ընտանիքին քրիստոնյական նկարագիրը, սրբությունը գրնան աղարդեն։
Երկրորդ ավետարան ինչի գսեր. Երբ մանուկ Իսուսը իրենց գյուղը Նազարետ դերաթարցավ, աստվածային օգնությամբ գսեր, գմեծնար, գուրջանար, գզորանար և ապագավեցներ, աստվածային շնոր կգար վրան։ Սա ինչ պարզ, սակայն խորիմաստ արդահայտություն է։ Աստվածային շնորք։ Եվ մեր ժողովուրդը, երբ մախտանքը կգատարե ուղված փոքրիկներում, գսե Աստծո շնորքով մեծնա։ Եվ սա ավետարանական մախտանք է։ Եվ կամ մարդկային յանքի մեջ ավելի քեղեցիկ, ավելի զորեղ մախտանք, քան ասել Աստուծո շնորհքով մեծնա։ Այո, մանուկ Հիսուսը Աստուծո դաճար ընձայվել են հետո իր ճյուղի մեջ ատ խեր ճուգրակ ադաղսակործ ընդանիքի հարգինդակ Աստուծո շնորհքով մեծավ։ Այսօր մեր ժողովրդի սավակները, հատկապես մեր ծնողները սրբազան բարդավորությունն ունին իրենց մանուկները Աստուծո շնորհքով մեծնելու։ Ճիշտ է, ահավասի ոսևս մանուկներ կան։ Այս մանուկները այս տարիքին ոչինչ կհասկնան։ Սա մեր նվիրական բարդավորությունն է, հայրեր ու մայրեր։ Ձեր սավակները Աստուծո շնորհքով մեծնելու, աստվածային օրհնությունը ձեր սավակներում, ձեր ընտանիքներում վրա պետք է միշտ երկնային օրհնյալ ցողի նման իջնե, անցրևէ։ Աստվածային շնորհքն է, որ մեր մանուկները պիտի հսորացնե, որպես Քրիստոսի եկեղեցվով զավակները, որպես մեր ազգին զավակները։ Այս մանուկներն են մեր ազգին ապական։ Ամեն տեսակ ջարեր, ամեն տեսակ ծրագիրներ Հայաստանի մեջ ընլա կամ Լիբանանի մեջ ևս հյուրս աշխարհի ոչինչ կարժեն, բղբջաղ են, երբ անոնք չեն ուղված մեր նոր սերունդի փարոյական, հոգևոր ու ազգային փաստերագության։ Սա մեր բոլորին բարդականությունն է, պետությունը իր կարգին, բայց մանավանդ եկեղեցին կոչված է փարոյական ու հոգևոր առողջ փաստերագություն ճամփելու մեր ծնողներում և մեր ծնողներու ճամփով մեր ընտանիքներում, հայթվրոց կրկելով, գիրակտորյա վարժարանին հանձնելով, եկեղեցի առաջնորդելով, գրոնական թաստիարագությունը մեր ժողովրդի կյանքի մեջ կենսական է։ Վաղվան սերունդը մենք պիտի գերդենք, հարույական ու հոգևոր արժեքներ տալով անոնց, այդ արժեքներով թրզելով մեր վաղվան սերունդը։ Հետևաբար, սիրելի ծնողներ, եկեք այս գիտակցությամբ մասնակից դառնանք այս հոգեբարար արարողության։
Եմ մանավանդ այս գիտակցությամ, եմ այս հանցնարությամ, մեր ծնողն, մեր զավակները մեծնենք, աստուծո ընձայելով, ասվածային շնորհներով, մեր ընդանեկան հարգինդակ մեծնելով, մեր զավակները աժմ և միշտ, և ավիդյանս ավիդենից, ամեն։